փորձել է արդարացնել այդ ֆիլմը ընդհանրապես, ինքը իրապես հակադաշնակցական ֆիլմ է եւ ասեմ ավելին, հակաանկախական ֆիլմ է, որովհետեւ սովետական ժամանակներում հակաանկախականությունը ու հակադաշնակցականությունը նույն բանն էր։ Որովհետև բոլշևիկները մեր անկախությունը վերացրել էին այն ժամանակ, երբ որ 1920 թվականին Դաշնակցության գործիչներն էին փորձում պաշտպանել Հայաստանի առաջին հանրապետության անկախությունը, սա անբեկանելի փաստ է։ Եվ ես միշտ ինչ մեղք թաքցնեմ, երբ որ նույնիսկ փոքր էի, ես ահա որ ներվայնացել եմ, երբ որ մեր հեռուստատեսությամբ տեսել եմ Սարոյան եղբայրներ ֆիլմը եւ ավելացնեմ նաև Նվագախմբի տղաներ ֆիլմը։ Եվ իհարկե որևէ կերպ չեմ ժխտում այդ ֆիլմերի գեղարվեստական արժեքը, բայց գաղափարական արժեքը ժխտում եմ ամբողջությամբ, եւ ես համարել եմ, որ ամոթ է, որ պետք է նորանկախ Հայաստանում ցուցադրվի ֆիլմ, թե ինչպես են օտար ուժերը վերացնում մեր անկախությունը։ Ես ներվայնացել եմ դրանից։ Ասեմ ավելին, ինչպես գիտեք, այդ ֆիլմերում դաշնակցական կերպարները բան են, բացասական կերպարներ են, բայց ես ինձ նույնականացրել եմ իրանց հետ այդ ֆիլմը նայելուց, որովհետև իրանք են իմ անկախությունը իրենց մեջ պարփակել։ Եվ վերադառնալով էլի, ինչն է խնդիրը։ Հիշեցնեմ, Սարոյան եղբայրներ ֆիլմում երկու եղբայր են, Գևորգը ու Հայկը։ Գևորգը դաշնակցական եւ հետեւաբար անկախական, եւ Հայկը բոլշևիկ եւ հեղափոխական։ Խնդիրն այն է, սիրելիներս, որ դուք Գևորգից վերածվել եք Հայկի։ Խնդիրը այդ է։ Խնդիրն այն է, որ դուք սկսել եք մահ կամ ազատությունից, ավարտել եք 004 շրջաբերականով։ Խնդիրն այն է, որ մի կուսակցություն, որը ասում եմ, որի անվանումը նույնական է եղել անկախականության հետ, հասել է մի կետի, երբ որ 1988 թվականին, երբ որ շարժում էր, անկախական շարժում էր ծնվում եւ մոլեգնում բառի լավ իմաստով Հայաստանում, ձեր կուսակցությունը դեմ է արտահայտվել անկախությանը, հասկանում եք, մահ կամ ազատություն գոռացող կուսակցությունը, որպես պաշտոնական իր լոզունգ ունեցող կուսակցությունը դեմ է արտահայտվել անկախությանը մինչև ընդհուպ 91 թիվ։ Կամ աբսուրդն այն է, որ այդ կուսակցությունը, այն կուսակցությունը, որը գլխավորել է մեր պայքարը 1920 թվականի դրությամբ անկախության դեմ, կարա 2000, օրինակ, 25 թվի դրությամբ աջակցի, որպեսզի կոմունիստական կուսակցությունը իշխանության գա Գյումրիում, որի ղեկավարն էլ, նկատի եմ, որի ղեկավար հանրահայտ Վարդանիկը ասի բանա, ով որ դեմ է, որ Հայաստանը միանա միութենական պետությանը, չէ, ասում է, մարդիկ պետք է ասեն, կամ իրանք կողմ են միութենական պետությանը, կամ թրքահպատակ շան տղա են։ Այդ է աբսուրդը։ Աբսուրդը այն է, որ դուք գիտեք, որ Եզրասը, այսպես կոչված հայտնի Կարո ծածկանունով KGB-ի գործակալ, ձեր քաղաքական դաշնակիցն է։ Այդ է աբսուրդը։ Պարոն Ռուստամյան, ասում եք, ես մեր ոնց մենք մեր տեսակը փոխենք, դուք փոխել եք ձեր տեսակը, դուք Գևորգից վերածվել եք Հայկի։ Էդ է, դուք փոխել եք ձեր տեսակը։ Իհարկե տարբեր բացատրություններ կարող է լինել։ Նկատի չունեմ ամենևին անձամբ ձեզ, գիտեք, ձեզ շատ լավ եմ վերաբերում, անձամբ նկատի ունեմ Դաշնակցությունը։ Տարբեր բացատրություններ կարող են լինել, ինչու եք դուք փոխել ձեր տեսակը, ինչու եք դուք մահ կամ ազատությունից հասել 004 շրջաբերականի, որում ասում էր, որ բանը, մեկ-մեկ դե պետք է էլի բան անել։ Հիշեցնեմ, ինչ է գրած 004 շրջաբերական, ասում է, ժամանակներ են լինում, երբ որ ինքնիշխանությունը պետք է որոշակիորեն սահմանափակել հանուն, ինչ որ, չգիտեմ, ազգային նպատակների։ Էլ չեմ ասում, որ այնտեղ գրած է, որ հավանական է սցենարում, երբ որ Ռուսաստանը Ղարաբաղը կորոշի ուղիղ ենթակայության տակ դնել կամ ինչ-որ միութենական սցենարով, պետք է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանն էլ այդ սցենարի մեջ լինի։ Հա, բայց ինչ բացատրություններ կարող են լինել։ Մեկը, ասում եմ, մի անգամ էլ եմ ասել, պատմական ստոկհոլմյան սինդրոմն է։ Քանի որ 1920 թվականին Դաշնակցության իշխանության օրոք Հայաստանը կորցրել է իր անկախությունը, քանի որ մի կողմից հայ-թուրքական պատերազմն էր մոլեգնում, մյուս կողմից բոլշևիկները մտան Հայաստան եւ վերացրեցին Հայաստանի անկախությունը, կարող է դուք այնքան մեղք եք զգում դրա համար, որ մտածում եք, լավ, ուրեմն պետք է սուսուփուս մնալ, չփորձել բան, պաշտպանել անկախությունը, բալքին մի բան ստացվի։ Ես հուսով եմ, այդ բացատրությունն է, որտեղ դա գոնե, ինչ ասեմ, դա գոնե բացատրությունն է, որը ինչ որ ազնվության տարր ունի իր մեջ։ Մյուս բացատրությունը տվել է խորհրդային KGB-ի հետախուզության պետ Կալուգինը, որը իր գրքում գրել է, որ խորհրդային KGB-ն ուղղակի հավաքագրել է այն ժամանակվա Դաշնակցության ղեկավարությանը եւ արդյունքում այսպիսի մեծ փոփոխություն ա եղել եւ արդյունքում Սարոյան եղբայրների Գևորգը դարձել է հայ։ Կարող է դա է բացատրությունը, չգիտեմ։ Կամ պարոն Ռուստամյան, ասում եք բանը, թուրք-ադրբեջանական տանդեմն է միայն, տանդեմն է դեմ Դաշնակցությանը։ Այդ ձեր ցավը տանեմ, Դաշնակցությունը թուրքերի հետ կոալիցիայի մեջ ա եղել, Դաշնակցությունը 1918-ից 20 թվականների ընթացքում մուսավաթական Ադրբեջանի կառավարության մեջ, եթե չեմ սխալվում, 2 թե 3 նախարարական պորտֆել ա ունեցել։ Եղել է, ես հետո կկարդամ, կապացուցեմ։ Ինչ։ Չէ, նկատի ունեմ, եթե Հայաստանում կա մեկ ուժ, որը թուրք-ադրբեջանական տանդեմի հետ բառից բուն իմաստով կոալիցիայի մեջ է եղել եւ նույն կառավարության մեջ, դա հայ հեղափոխական դաշնակցությունն է, որը մի խնդրում եմ, էլի սիրելիներս, մի ախր մի ընդհատեք, ես շատ հարգալից եմ ձեր հանդեպ։ Սկզբում էլ այդքան լավ բան ասեցի, հատուկ այդքան լավ բան ասեցի, որ վերջում չընդհատեք։ Եվ վերադառնալով, էլի, ինչի եմ ես ամեն ինչը ասում, որովհետև ես համաձայն եմ Հակոբ Մովսեսի հետ, որ Դաշնակցությունը պիտի փոխի իր գաղափարախոսությունը, որ ոչ, բայց ոչ թե այն իմաստով, ոչ թե փոխի ձեր 135-ամյա գաղափարախոսությունը, այլ վերադառնա իր ակունքներին, որովհետև դուք ձեր ակունքներին դավաճանել եք, սիրելիներս, դուք մահ կամ ազատությունից դարձել եք 004 շրջաբերական գրող կուսակցություն, դուք մահ կամ ազատություն գոռացողներից դարձել եք չէ, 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 ինչ անկախություն, դա վտանգավոր է, դուք մահ կամ ազատություն գոչողներից դարձել եք KGB գործակալ պաշտպանողի, դուք մահ կամ ազատություն գոռացողից դարձել եք Գյումրիում կոմունիստական կուսակցության հետ կոալիցվողի։ Վերհիշեք ձեր արմատները, սիրելիներս։ Հիմա ինչ վերաբերում է Հակոբ Մովսեսին։ Արդեն դե ֆիքսեցինք, դժվար չի գուշակելը, որ ես 100%-ով համաձայն եմ իր արտահայտած մտքերի հետ։ Բայց միևնույն ժամանակ ես կարծում եմ, պարոն Հակոբյան, ամեն դեպքում ինքնին այս քննարկման փաստը վկայում է այն մասին, որ մեր հարգարժան դաշնակցական գործընկերները համենայն դեպս համարել են, որ ձեր որոշ արտահայտություններ քաղաքական քննադատություն են պարունակում առ իրենց այսօր։ Այդ տեսակետը եւ խախտում է չեզոքություն։ Այդ տեսակետը կարելի է կիսել եւ չկիսել։ Ես ամեն դեպքում բնականաբար էլի կամ դեմ եմ քվեարկելու ձեզ լիազորություններից զրկելու հարցին կամ չեմ մասնակցելու քվեարկությանը։ Ես շարունակում եմ համարել, որ դուք շատ մեծ ավանդ ունեք հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի աշխատանքներում եւ ես շատ ուրախ եմ, որ դուք պիտի շարունակեք այդտեղ ձեր աշխատանքը, բայց կարծում եմ համենայն դեպս պետք է հաշվի առնել, ինչպես ասվեց մի քանի անգամ, եւ չտալ մեր հարգարժան դաշնակցության